Գյումրու Վարդանանց հրապարակում մեկնարկում է երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված համակաղաքային շքերթը։ Պատրաստում են մասնակցելու հանրապետական պարաօլիմպիկ խաղերի։ Հրապարակում են Գյումրու ծմերային ձևերի մարզադպրոցի սաները։ Ամենալավ մանկապարտեզն եմ գնացել ու ամենալավ ակտիվներից մեկն եմ եղել մանկապարտեզի մեջ։ Չարաճճի չեք եղել։ Շատ, շատ, աննանի բան է, որ չդիտեի։ Ներծափոխինները մեր փոքրիկ երկիկների։ Մակուր, զուլա, անապակ, մանուկներին։ Թող միշտ աղավներ սավարնեն հայոց երկնքում, սիրելի փոքրիկներ։